Բարի օր, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, տաղավարում ինձ հետ քաղաքագետ, տնտեսագետ Հրանտ Միքայելյանն է, Մելիքյանն է, բարև ձեզ. Պարոն Մելիքյան, սկսենք տնտեսական խնդիրներից, մասնավորապես լարսից, այսօր դրա մասին շատ խոսվեց, հա, պատգամավորներ խոսեցին, էկոնոմիկայի նախարարը խոսեց, արտահանողները ասում են մեծ վնասներ են կրում լարսում գոյացող այս հերթերի պատճառով եւ մեղադրում են կառավարությանը այդ գործընթացում պարզապես դիտորդի կարգավիճակում լինելու մեջ։ Այնուամենայնիվ, ինչու՞ն է խնդիրը, որ մենք չենք կարողանում տասնամյակներ շարունակ լարսին որևէ այլ ընտրանք ստեղծել։ Ամռանը ասում էին, հեսա մի նոր կողք հավել անցակետ կլինի, կտեսնեք ինչ կթեթևանա մեր բեռնատարների հոսքը, ասում են հիմա հեսա լաստանավային արդեն հաղորդակցությունն է լինում, ոչ նա եղավ, ոչ նա եղավ, կամ եղավ, բայց ոչինչ չփոխվեց։ Դե տեսեք, ընդհանուր առմամբ մեր հոսքը, շրջանառությունը Ռուսաստանի հետ արևտրային և ուղևորային աճում է, հա, և չնայած որ Վրաստանի կողմից ինչ-որ տեղ լայնացվում են այդ ենթակառուցվածքներ, այդ թվում ծովային, այդ թվում ճանապարհային, ամեն դեպքում դա չի երիկում, որովհետև դա միաժամանակ սպասարկում է նաև Վրաստանին։ Այո։ Եվ ինչ որտեղ գուցե այլ կապերը ապահովում, գուցե, չգիտեմ, Թուրքիայի ու Ադրբեջանի հետ մասնակիորեն, այսպիսով սա մեկ խնդիր է։ Երկրորդ խնդիրը, որ Վրաստանում արտաքին քաղաքական իրենց հարաբերություններից ելնելով Ռուսաստանի հետ նոր ճանապարհներ բացելու ուղղությամբ այդքան էլ շատ չեն աշխատում և գրեթե նույն վիճակը Ռուսաստանի կողմից, որովհետև նվազագույնը եւս մի ճանապարհ կա, որը Դաղեստանից դեպի Վրաստանի Կախեթի շրջան տանում է եւ տեսականորեն այն կարող է այլ ընտրանքային լինել, բայց դեռ այդ ճանապարհը չի սարքվել, իսկ այդտեղ ահագին ներդրում է պահանջվում։ Սա էլ իր հերթին եւ երրորդը սպասելիքներ կային շատերի մոտ, որ Աբխազիայի եւ Օսեթիայի միջով ճանապարհները կարող են բացվել, այդտեղ էլ շատ ավելի դժվար է, որովհետեւ Վրաստանի համար այդ շատ ցավալի թեմաներն են։ Այսպիսով Վրաստանը այդ ճանապարհներն էլ չի ուզում բացել։ Այսպիսով ստեղ խնդիր կա իհարկե։ Հիմա ինչ կարող է կառավարությունը տվյալ դեպքում անել, չգիտեմ, գուցե պետք է Վրաստանին առաջարկի, որ այդ Կախեթի ճանապարհը մեր հաշվին կամ մեր աջակցությամբ կառուցվի, չգիտեմ, մի քիչ դժվարանում եմ, որովհետև դա Հայաստանի տարածքում չի և համոզված չեմ, որ Հայաստանը շատ լուրջ հնարավորություններ ունի այդտեղ, որպեսզի ինչ-որ մի բան փոխի։ Այսինքն մենք պետք է համակերպենք սրա հետ, այս իրավիճակի հետ։ Ես չէի ասի, որ պետք է համակերպվենք, գուցե պետք է հնարավորություններ գտնենք, բայց այս պայդրությամբ ես այդ հնարավորություններ դեռ չեմ տեսնում։ Ստեղ նաև բանակցային դիրքից է կախված Վրաստանի հետ, հիմա գուցե հնարավոր է Վրաստանին ինչ-որ առաջարկ անել կամ ինչ-որ լրացուցիչ, ինչ-որ պայմանավորվածություններ ձեռք բերել, բայց պետք է նաև մի բան հաշվի առնենք, որ քանի որ հիմա Ռուսաստանից ուղևորը հոսքն է աճել դեպի Վրաստան և դեպի Հայաստան, դա էլ է խոչընդոտում արտաքին առևտրին և դա էապես դանդաղացնում է այդ արտաքին առևտուրը։ Բացի դրանից, իհարկե, մենք ունենք խնդիր, ինչքան ես տեղյակ եմ, ռուսական կողմից անցակետերի աշխատանքի արդյունավետության առումով, ես չգիտեմ ինչքանով կարելի է դրա վրա ազդել, գուցե պետք է այդ ուղղությամբ աշխատել, բայց ամեն դեպքում այդտեղ դանդաղ է աշխատում, գուցե նաև կոռուպցիոն կոմպոնենտ կա և դա էլ է խոչընդոտում, որպեսզի արտաքին առևտուրը ինտենսիվանա։ Բայց բնականաբար աշխատելու տեղ կա, հա, անկախնանից թե ինչ հանգամանքներով են դրանք պայմանավորված, այստեղ պետությունը պետք է շատ պրոակտիվ լինի։ Ընդհանուր առմամբ պետությունը պետք է պրոակտիվ լինի ելիքը հարցերում, իսկ մենք շատ հաճախ պասիվ ենք լինում։ Շատ տեղերում գուցե մեր ակտիվությունը կարող է վնաս բերել, բայց այս դեպքը այն դեպքը չի։ Այսօր էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը խոսեց, նա մասնավորապես նշել է, որ անդրադառնալով, հա, հնարավոր աղքատության ցուցանիշի բարձրացմանը եւ այլն, մասնավորապես նշել է, որ չեմ ժխտում, որ տարվա վերջում մենք կարող ենք տեսնել աղքատության ավելի բարձր ցուցանիշ, որովհետեւ շատ բարձր գնաճ ունենք, պետք է լրջորեն աշխատենք աղքատության մակարդակի ուղղությամբ։ Ես, եթե հիշողությունս իհարկե չի դավաճանում, էկոնոմիկայի նախարարը ընդամենը 1 ամիս առաջ բավականին ոգևորված խոսում էր նրա մասին, որ մեր գնաճը համապատասխանում է եվրոպական զարգացած երկրների գնաճին։ Ասում էր, հələ միած շուրջներ այդ նայեք հարևան երկրներում, ինչ ահռելի գնաճ է, մենք շատ լավ վիճակում ենք, հիմա մենք արդեն խոսում ենք աղքատության շեմի բարձրացումից, հա։ Դե նախ աղքատության մակարդակը
դժվար թե կարողանան կարագ չափել ցավոք սրտի վիճկոմի ինստրումենտները, որոնք դա չափում են, բավականին մեծ ուշացմամբ են աշխատում եւ այս տարվա վերջում մենք միայն 2021 թվականի աղքատության եւ անհավասարության ցուցանիշներ կիմանանք, մնացածը գնահատականներ են, այդպիսի գնահատականներ կան, բայց մենք դա չենք կարող հեշտությամբ հաշվի առնել, սա այս պահով, հիմա գնաճի պահով։ Տեսեք, հա, մի կողմից այս պայմանությամբ Եվրոպայի երկրներում, Եվրամիության երկրներում մոտավորապես 10%-ին է հասել գնաճը եւ մոտավորապես նույնքան է մեր մոտ։ Եվ նույնիսկ ավելին ասեմ, իրենց համար դա ավելի մեծ ցուցանիշ է, որովհետեւ չնայած որ Հայաստանին վերջի 10 տարվա ընթացքում բավականին ցածր գնաճն էր բնորոշ, բայց եվրոպական երկրները արդեն տասնամյակներ ապրում են մոտավորապես 1-2% գնաճի պայմաններում, այսինքն իրենց համար դա ֆոնի նկատմամբ բավականին մեծ բարձրացումն է։ Բայց նախ դա ինչ է փոխում հասարակ հայ քաղաքացու կյանքում, հա, եթե ուրիշի մոտ այդ խնդիր կա, եւ երկրորդը, տեսեք, մեր մոտ էներգետիկական ապրանքները, որոնք շատ մեծ չափով ազդել են Եվրոպայում, օրինակ գների բարձրացմանը, մեր մոտ դրանք չեն թանկացել, որովհետեւ եւ գազի առումով բանակցություն է եղել բավականին արդյունավետ, եւ գազը ստանում ենք $165, եւ բացի այդ մենք նաեւ նավթի եւ այլ նավթապրոդուկտների առումով բավականին նորմալ պայմաններ ունենք։ Հիմա մյուս հանգամանքը դա այն է, որ դրամը թանկացել է դոլարի նկատմամբ մոտավորապես 20%-ով, իսկ եվրոյի նկատմամբ մոտավորապես 30%-ով։ Հիմա եթե մենք վերցնենք, ընդունենք, որ Հայաստանում բնակչության մի մասը, չգիտեմ ինչքան տոկոսը, բայց այդքան էլ փոքր մաս չի իրականում, ապրում է արտարժույթով կամ արտասահմանից փոխանցումներով կամ աշխատավարձով, ապա նրանց համար այդ գնաճը իրականում կազմում է 30-40%, սա էլ պետք է գիտակցենք, հա։ Այսպիսով գնաճը իրականում բավականին բարձր է եւ բավականին ծանր է բնակչության համար, բայց ստեղ իհարկե ուրիշ հարց, թե ինչ կարող ենք անել։ Ես համոզված չեմ, որ շատ բան հնարավոր է անել, որպեսզի դա մեղմացվի, ուղղակի պետք է գիտակցել, որ ինչ որտեղ անխուսափելի է։ Հիմա ուրիշ բան էլ կա, քննարկվում է վերջի տարվա ընթացքում, շատ հաճախ քննարկվում է բարձր տնտեսական աճի մասին, հա, խոսակցություններ կան, եւ այս պայմանությամբ, ինչքան ես հիշում, 13-14% տնտեսական աճ է գրանցվում կարճաժամկետ գնահատականներով։ Այսպիսով հնարավոր է, որ այս տարվա վերջում էլ նման ցուցանիշ գրանցվի, որը շատ բարձր ցուցանիշ է, որը վերջի 15 տարվա ընթացքում չենք ունեցել։ Սա ինչ է նշանակելու։ Մի կողմից բարձր տնտեսական աճ պետք է բարեկեցություն բերի, բայց ինքնին բարձր տնտեսական աճ չի նշանակում բարեկեցություն, որովհետեւ ՀՆԱ-ի կառուցվածքը կարա փոխվի ծախսերի գծով եւ սպառումը կարա նվազի։ Տվյալ դեպքում մենք ունենք, օրինակ, արտահանման շատ մեծ աճ, եւ այդ արտահանումը իրականում Հայաստանում արտադրած ապրանքները չեն։ Որպեսզի շատ չխորանամ, ասեմ, որ մեր ներկրումը Ամերիկայի Միացյալ Նահանգներից աճել է ավելի քան 2 անգամ, եւ մեր արտահանումը դեպի Ռուսաստանի Դաշնություն աճել է ավելի քան 2 անգամ։ Այսպիսով մեր մոտ արտաքին առևտուրը շատ է աճել, եւ դա բերում է տնտեսական աճի ցուցանիշի աճին բարձրացման, բացի այդ մենք ունենք տրանսֆերտներ եւ այլ միտումներ կան, որոնք պայմանավորում են տնտեսական աճը, բայց այն ոլորտներում, որտեղ մենք կարող ենք նայել, թե ինչպիսին է կենսամակարդակը, օրինակ մանրածախ առևտուրը աճել է մոտավորապես 2-3%-ով, հա, ընդհանուր առևտուրը, մանավանդ մեծածախ առևտուրը աճում է 30-40%-ով, իսկ մանրածախը 2-3%-ով, իսկ դա վերաբերում է հենց հասարակ սպառողներին, քաղաքացիներին, բացի այդ բանկերում դեպոզիտները, մանավանդ քաղաքացիների դեպոզիտները, հա, Հայաստանի քաղաքացիների, էլի շատ փոքր աճ են գրանցում, որը գնաճից ավելի ցածր է։ Այսպիսով կենսամակարդակը հավանաբար կամ նույնն է մնալու այս տարին, կամ նույնիսկ նվազելու է, բայց ընդհանուր առմամբ տնտեսական աճը կա, որից մի մասը քաղաքացիների ամեն դեպքում շահել են, այդ թվում բիզնեսմեններ եւ այն մարդիկ, ովքեր բնակարաններ են վարձով տալիս։ Այո, օրինակ վարչապետը նաեւ խոսեց տնտեսական տարբեր ցուցանիշների աննախադեպ ռեկորդային լինելու մասին։ Ես ուզում եմ եկող տարվա տնտեսական աճի կանխատեսումներից ասեմ։ Գործադիրը սահմանեց 7%, այնուհետև կենտրոնական բանկը խոսեց 4.5%-ի մասին, դրա հաջորդ օրը նորից գործադիրը պնդեց 7%-ի մասին, էլի մենք ունենք ոչ համահունչ իրար, այո, տարբեր մարմինների միջև տվյալներ, թվեր։ Դե, տեսեք, կենտրոնական բանկը ինձ թվում է ելնում է այն հանգամանքից, որ արդեն վերանայել է կանխատեսումը, այս պայմանությամբ կենտրոնական բանկի կանխատեսումը
12% է, որը նույնիսկ կարող է գերազանցվել։ Այսպիսով կենտրոնական բանկի կարծիքով կա բարձր բազայի էֆեկտ, որը գերազանցել հաջորդ տարի շատ դժվար է լինելու։ Օրինակ, եթե ռուս-ուկրաինական հակամարտությունը ավարտվի կամ պասիվը նա կամ ինչ որ այլ արտաքին համատեքստի փոփոխություն տեղի ունենա, որը արդեն բերելու է նաև Հայաստանի տնտեսության նկատմամբ փոփոխությունների, սա նշանակելու է, որ Հայաստանը այդ լրացուցիչ օգուտները, որը ստացել է վերջի տարվա ընթացքում կամ վերջի կես տարվա ընթացքում, չի ստանալու, այսպիսով այստեղից նույնիսկ պակաս ենք ունենալու։ Այսինքն, նույնիսկ եթե մեր տնտեսությունը շարունակի աճել, ապա դա կոմպենսացվելու է այս լրացուցիչ աճով, որը այս տարի ունեցանք։ Այսպիսով շատ հավանական է, որ ցածր տնտեսական աճ գրանցվի, բայց նույնիսկ եթե դա լինի, եթե 13% տնտեսական աճ այս տարի գրանցվեց և հաջորդ տարի նույնիսկ 4.5, դա ես կարծում եմ պետք է դրական ցուցանիշ համարել, մանավանդ եթե կառուցվածքային առումով այդտեղ սպարման ավելի բարձր ցուցանիշը գրանցվելու, քան թե այս տարվա ընթացքում։ Այսինքն դուք համարում եք, որ այս տարվա, եթե հա վերջին արդյունքում մենք ունենանք այդպիսի աննախադեպ մի տնտեսական աճի ցուցանիշ, սա բացառապես պայմանավորված է արտաքին գործոններով, որովհետև օրինակ նույն գործադիրը համարում է, որ դրա առյուծի բաժինը հենց գործադիրի ճիշտ քաղաքականության արդյունքն է։ Դե տեսեք, եթե մենք նայենք ինչպես է տնտեսությունը աճում, ապա երկարատև առումով տնտեսությունը աճում է միտումներով, այսինքն կա միջին երկրաչափական տարեկան աճ, որը կազմում է Հայաստանի դեպքում 4-ից մինչև 4.5%, որը որպես հիմք վերցնում է կենտրոնական բանկը։ Դրան գումարած մի քանի հանգամանքա գումարվել այս տարին, հա։ Օրինակ այն, որ այս տարվա սկզբից մի քանի աշխատանքային օր է ավելացվել, այսինքն հանգստյան օրերը մի քանիսը չեղարկվեցին, դա հունվարին լրացուցիչ տարեկան կտրվածքով մոտավորապես 0.5% երևի թե տնտեսական աճ ավելացրեցին։ Դրան գումարած մենք ունենք կուտակած ցածր բազայի էֆեկտ, որովհետև 2020 թվականին բավականին մեծ անկում ունեցանք, իսկ 2021 թվականին պատշաճ աճ չունեցանք, այսպիսով լրացուցիչ տնտեսական աճի պոտենցիալ կուտակվեց 2020-2021 թվականներում, այսինքն ինքնին մոտավորապես 8-9% տնտեսական աճ կգրանցվեր, և դրան գումարած մոտավորապես 4-5% գալիս է արդեն արտաքին համատեքստից։ Հիմա ինչ վերաբերում է գործադիրի աշխատանքին, ապա երևի թե այդ աճի շարունակման մեջ ինչ-որ տեղ այդ տեղը կա, բայց պետք է գիտակցենք, որ ցանկացած պարագայում կառավարությունը ինչ-որ որոշումներ է ընդունում, կա համաշխարհային տնտեսական պրոգրես, կա համաշխարհային կապերի աճը և կա նաև ինչ-որ հմտությունների աճը Հայաստանում, կրթության մակարդակի աճը, և դա բերում է ընդհանուր առմամբ այդ միջինացված 4-4.5% տնտեսական աճի, որը մշտապես գրանցում է։ Այսպիսով, չգիտեմ, եթե մենք բաժանենք գրանցված տնտեսական աճը մասերի, որը ես արեցի, այդտեղ քիչ թե շատ պարզ է ինչ է տեղի ունենում։ Հիմա ցանկացած կառավարությունը միշտ համարում է, որ իր օրոք գրանցված տնտեսական աճը դա իր ձեռքբերումն է, բայց եկեք այդ դեպքում մի քանի տարի սպասենք, որպեսզի վերջնական պատկերը ստանանք և կարճաժամկետ միտումները ավելի քիչ ազդեն իրավիճակի վրա։ Լավ, իսկ ինչ է կարծում, օրինակ գնաճը զսպելու ետևից ընկած, երբ որ մենք դրա մի արժևորում ենք ունենում անընդհատ, դա հարված չի հասցնում տեղական արտադրանքին, արտահանողին, որտեղ երբ օրինակ համացյան մեջ ասում են, տեսեք, Թուրքիայում գնաճը ինչ ծավալների է հասել, բայց մյուս կողմից էլ դա հնարություն է տալիս տեղական արտադրանքին ու արտահանողին, չէ՞։ Դե տեսեք, կա երկու ծայրահեղություն, որը ես պայդրությամբ մի ծայրահեղությունը Թուրքիայի ֆինանսական կամ դրամավարկային քաղաքականությունը, մյուսը մերը։ Հիմա Թուրքիայինն այդտեղ իրանք թույլ լիրայի քաղաքականություն են իրականացնում, որը նպաստում է մի կողմից տեղական արտադրողին, մյուս կողմից շատ է անկայունացնում ֆինանսական շուկան և այս առումով վատ է, որովհետև ամեն դեպքում 80%-ը շատ բարձր է։ Մյուս ծայրահեղությունը դա մեր ֆինանսական կամ դրամավարկային քաղաքականությունն է, որտեղ մենք գնաճը ամենից վեր ենք դասում և նույնիսկ պատրաստենք տնտեսական աճը զսպելու, որպիսի ավելի ցածր գնաճը գրանցենք։ Դա առհասարակ Հայաստանի քաղաքականությունը երևի վերջի 20-25 տարվա ընթացքում, որովհետև մենք միշտ ձգտել ենք ցածր գնաճ ունենանք և թանկ դրամի քաղաքականությունը իրականացվել, դա իրականացվել է
Առաջին հերթին հենց կենտրոնական բանկի կողմից, եթե մենք հիշենք, ուրեմն 94 թվականի հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերին դրամի փոխարժեքը դոլարի նկատմամբ եղել է 1 դոլար արժեր 415 դրամ, եւ անցել է ինչքան 28 տարի եւ մոտավորապես նույն ցուցանիշ ունենք, հա։ Սա մի կողմից լավ է կայունության տեսանկյունից, բայց մյուս կողմից վատ, որովհետև ցանկացած երկիրը ունի իր արժույթը, որպիսի դա ինչ որտեղ նույնիսկ մանիպուլացնի, որտեղ որպիսի չեզոքացնի ճգնաժամեր, որպիսի կառավարի դա եւ ինչ որտեղ նույնիսկ ինֆլյացիա ենթարկի, որպիսի ճգնաժամերին դիմանա։ Բայց մենք, քանի որ փորձում ենք սենց քիչ թե շատ ուղիղ պահենք, պարզա, որ տատանումներ եղել են 300-ից մինչև 600 շրջանակում, բայց ամեն դեպքում, քանի որ մենք փորձում ենք դա կայուն մնա, դա չի թույլ տալիս, որպեսզի մեր ներքին արտադրողը, ոչ միայն արտահանող, այլ ներքին արտադրողը առհասարակ այստեղ ինչ որտեղ շահի, եւ ներքին արտադրված ապրանքներ եւ ծառայություններ այս պայդրությամբ համաշխարհային շուկայում թանկացել են, եթե մենք վերցնենք Հայաստանում թանկացումը 10% դրան գումարած, պետք է նայել իրականում, հա, արտադրողների գնիաճը, բայց ենթադրում էլի նույնքանը, եւ դրան գումարած 20% արժեվորումը դոլարի նկատմամբ հիմա հայկական ապրանքները եւ ծառայությունները արտերկրում թանկացել են։ Եվ դա վերաբերում է ոչ միայն ապրանքներին, այլ նաեւ ծառայություններին, այդ թվում IT-ին եւ տուրիզմը։ Այսինքն դեպի Հայաստան տուրիզմ, տուրիստական ներհոսքը այս պայդրությամբ շատ է թանկացած, բայց այստեղ պետք է գիտակցենք, այսինքն այս թանկացումից հայկական տնտեսությունը չի շահում։ Բայց մյուս կողմից կարող ենք ասել, որ մեր դոլարով վերցրած պարտքերը նվազել են, հա, Հայաստանի տնտեսության համար, որովհետև դրամով այդ դոլարով նամինացված պարտքերը էժանացել են, այսպիսով դա միանշանակ չի, բայց ես կարծում եմ այդ քաղաքականությունը, որը քիչ թե շատ զուգահեռ է տանում վերջի տարվա ընթացքում դրամը ռուբլու նկատմամբ, այդքան էլ ճիշտ չի, թեկուզ դրամը մի քիչ արժե զրկվեր կամ մնար 480 դոլարի նկատմամբ, դա ավելի շատ կթողներ, որ մենք կուտակենք կենտրոնական բանկի պահուստներում եւ գուցե օրինակ պարտքերը վերադարձնենք ավելի շատ, կամ ավելի շատ զենք գնենք, կամ ինչ որ ավելի մեծ ճկունություն ունենանք, որովհետեւ դա բավականին մեծ տարբերություն կտար մեր ձերքի տակ ունեցած ռեսուրսների տեսանկյունից։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում տնտեսագետ, քաղաքագետ Հրանտ Մելիքյանն էր։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։